Եթե ոչ լիակատար տապալում, ապա գոնե զրոյական առաջընթաց, այսպես են բնութագրում արևմտյան դիվանագետներն Իրանի և Միացյալ Նահանգների միջև Քատարի մայրաքաղաք Դոհայում այս շաբաթ կայացած բանակցությունները. Ակնկալվող արդյունքների բացակայությունը ստիպեց Վաշինգտոնի և Թեհրանի միջև միջնորդի դեր ստանձնած Եվրամիության ներկայացուցիչներին խոստովանել Իրանի միջուկային ծրագրի շուրջ գրեթե ամբողջությամբ համաձայնեցված նոր փաստաթուղթը կարող է ընդհանրապես չհասնել ստորագրման փուլի։ On the EU side, we are concerned. Եվրամիության անունից մենք մտահոգված ենք, որ այս գործընթացը կարող է եզրակացին չհասնել։ Մեր ուղերձը հետևյալն է. Օգտվեք համաձայնագիր կնքելու այս հնարավորությունից, համաձայնագիր, որ հիմնված կլինի բանակցային սեղանին գտնվող նախագծի վրա։ Անցած գիշեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հրավիրված շտաբ քննարկման ընթացքում հայտարարում էր կազմակերպությունում Եվրամիության դեսպան Օլոֆ Սկոգը։ Դատելով արևմտյան դիվանագիտական շրջանակներից հնչող այս հայտարարություններից, ինչպես նաև մամուլում հայտնվող արտահոսքերից, Դոհայի բանակցությունների տապալման գլխավոր պատճառն իրանական պատվիրակության կողմից առաջ քաշած հավելյալ պահանջներն էին։ Դրանք ըստ ՄԱԿ-ում Ֆրանսիայի դեսպանի ընդհանրապես որևէ առնչություն չունեին 2015 թվականին կնքված միջուկային համաձայնագրի վերագործարկմանը և մեջբերում առավելապաշտական էին և ոչ իրատեսական։ Բրիտանական Guardian-ի տեղեկություններով Թեհրանի գլխավոր պահանջներից մեկը իրանական ամենաազդեցիկ ուժային կառույցներից մեկը, իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը աբեկչական կառույցների ամերիկյան ցուցակից դուրս բերելն էր, դա սակայն Թեհրանի ներկայացրած միակ պահանջը չէ։ Iran has demanded verifiable and objective guarantees from the US. Իրանը Միացյալ Նահանգներից օբյեկտիվ եւ վերահսկելի երաշխիքներ է պահանջել առայն, որ միջուկային համաձայնագիրը կրկին չի տորպեդահարվի, որ Վաշինգտոնը մեկ անգամ եւս չի խախտի իր իսկ ստանձնած պարտավորությունները, այլ պատրվակներ օգտագործելով կրկին պատժամիջոցներ չի սահմանի։ Մի բան, որ տեղի ունեցավ ամերիկյան նախկին վարչակազմի օրոք, հայտարարում էր ՄԱԿ-ում Իրանի դեսպան Մաջիդ Թախտրավանջին։ Serious and positive. Ներկայացվող պահանջները, սակայն ամերիկյան կողմը կտրականապես մերժում է, դրանք ոչնչով չարդարացված որակելով։ ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների փող դեսպան, Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպան Ռիչարդ Միլսը անցած գիշեր կայացած քննարկման ժամանակ նույնիսկ ակնարկում էր, որ իրանցիները արհեստականորեն են ձգձգում բանակցությունները։ Iran has yet to demonstrate any real urgency. Իրանը համաձայնագրի կնքման հարցում շտապողականություն դեռ չի ցուցաբերել, կոչ է մանում վերջ տալ միջուկային ճգնաժամին եւ հասնել պատժամիջոցների վերացմանը։ Դիմելով իրանական պատվիրակության անդամներին, հայտարարում էր ամերիկացի դիվանագետը։ Արևմտյան փորձագիտական եւ դիվանագիտական շրջանակներում, սակայն, տեսակետը շրջանառվում ըստ որի Իրանը կամ ավելի ճիշտ իրանական վերնախավի առավել արմատական դրամադրված հատվածը ցանկանում է բանակցությունների ձգձգմանը զուգահեռ սրընթաց արագությամբ զարգացնել միջուկային ծրագիրն, ավելացնելով թե ուրանի հարստացման ծավալները, թե դրա համար օգտագործվող ցենտրիֆուգերի թիվը։ Արևմուտքում լուրջ մտավախություններ կան, որ իրադարձությունների նման զարգացումը կարող է հանգեցնել մի իրավիճակի, երբ Իրանին հաշված շաբաթներ կմնան մինչև միջուկային զենքի ստեղծումը եւ երկիրն այլևս նոր համաձայնագրի կնքման հարցում որևէ շահագրգռություն չունենա։ Դա էր պատճառը, որ ՄԱԿ-ում Մեծ Բրիտանիայի դեսպանը գրեթե բաց տեքստով զգուշացնում էր պաշտոնական Թեհրանին, բանակցությունների վերջնական տապալումը կարող է հանգեցնել Իսլամական Հանրապետության դեմ նոր պատժամիջոցների սահմանման։ Iran should urgently take this deal. There will not be a better one. Իրանը պետք է շուտափույթ կերպով կնքի այս համաձայնագիրն, ավելի լավ փաստաթուղթ չի լինելու, բայց եթե դա տեղի չունենա եւ համաձայնագիրը վերջնականապես տապալվի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի պարտավորությունն է լինելու վճռական քայլերի դիմել, որպեսզի Իրանը չկարողանա միջուկային զենք մշակել, հայտարարում էր ՄԱԿ-ում Միացյալ Թագավորության դեսպան Բարբարա Վուդվորդը։ Այս քննարկումների ֆոնին, սակայն, բաց է մնում գլխավոր հարցը. արդյոք տեսանելի ապագայում Եվրամիությունն ի վիճակի կլինի իրանցիների և ամերիկացիների միջև բանակցությունների նոր փուլ նախաձեռնել։ Իրանի ներկայացուցիչները պնդում են բանակցությունների նոր փուլին իրենք պատրաստ են։